Երկուշաբթի 22 հունվարի 2018-ի երեկոյան նորին սուրբոզություն դեր Արամարաչին Կաթողիկոս ընդունեց Լիբանանի մոտ գերմանիոթեսպան Մարտին Հութը եւ իր դիգինը։ Այցելության նպատակն էր վեապար հայրաբերին հետ խորհրդակցիլ հարաճիգա շապատ գերմանիո նախագահին Լիբանան գդարելիք այցելության շուրջ։ Արդարև հանդիպումը նաեւ առիթմ եղավ քննարկելու Լիբանանի միջին արևելքի ու հատկապես վերջերս Կահիրեի մեջ Երուսաղեմի մասին դեր ունեցած համակումարին հետ գաբունեցող նյութեր։